անհատականություն, ում մեջ միահյուսված են հմայքը, պրոֆեսիոնալիզմը, սերն առ ընտանիքը։ Մարինա զբոսաշրջային ընկերության հիմնադիր տնօրեն Սահականուշ Մինասյան։ Նորք Մարաշ բժշկական կենտրոնի երկարամյա բուժաշխատող, ով նախասիրությունը վերածեց մասնագիտության, հնարավորություն ընձեռելով բազմաթիվ հետաքրքրասերների ճանապարհորդել և տեսնել գեղեցիկը սեփական աչքերով։ Արդեն 4 տարի Մարինա զբոսաշրջային ընկերությունն իրականացնում է ներգնա և արտագնա տուրիզմ, դարձնելով յուրաքանչյուր ուղևորություն հիշողություն, իսկ յուրաքանչյուր նոր գաղափար ոգեշնչման սկիզբ։ Տուրիզմի ֆեդերացիայի անդամ Սահականուշ Մինասյանի և բանիմաց թիմի շնորհիվ ընկերությունը մատուցում է բարձրակարգ ծառայություններ՝ վիզայի աջակցումից մինչև անհատական փաթեթների կազմում, խմբային տուրերից մինչև կրուիզային ճանապարհորդություններ դեպի Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Բրազիլիա, ինչպես նաև Հնդկաստան և արևելյան երկրներ։ Ի վերուստ տրված կազմակերպչական հմտությունները և սերը զբոսաշրջության հանդեպ Սահականուշ Մինասյանի հաջողությունների գրավականն են, իսկ ընտանիքն ու հարազատները այն շարժիչ ուժը, որ մշտապես մղում են հավատալու սեփական ուժերին, ստեղծագործելու և կյանքի կոչելու նորարար գաղափարներ։